Նյու Յորքի ծովածոցում ազատության արձանից ոչ հեռու գտնվում է Էլիս կղզին, որը ներգաղթողների փաստաթղթերի ձևակերպման երբեմնի տարանցիկ կետ էր։ Այժմ այնտեղ տեղակայված է Ամերիկայի ամենաակնառու հանգարաններից մեկը՝ նոր կյանքի հեռանկարի ու մարդկային հույսի ներգաղթի հանգարանը։ Հանգարանի սիրտն է արդեն 100-ամյա լուսանկարների հավաքածուն, որը պատկերում է գերդաստանների պատմություններ։ Բազմաթիվ իրեր, փաստաթղթեր ու լուսանկարներ են ցուցադրված հայկական սրահում, որոնք լուսահանում են 1915 թվականի հայոց ցեղասպանությունը։ Ինչպես շատ ուրիշ փախստականներ, հայերը նույնպես հայտնվեցին այս հեռավոր ափերում նոր կյանք որոնելու հույսով։ Կողքի սրահում զանազան ազգերի լուսանկարների մեջ ուշադրություն է գրավում արտահայտիչ աչքերով մի երիտասարդի պատկեր՝ Armenian Jew մակագրությամբ։ Հայերը գաղթեցին Օսմանյան կայսրությունից, որպեսի կենթանի մնան։ Հրեաներն էլ հերացան Հայաստանից։ Ինչու՞։ Ինչն է պատճառը, որ Հայաստանի բազմահազարանոց հրեական համայնքից այսօր մնացել է ընդամենը 1000 հրեա։ Այսօրվա Հայաստանը միատար երկիր է։ Բնակչության մեծամասնությունը հայեր են, և ընդամենը 2.5% են կազմում տարբեր ազգային և կրոնական փոքրամասնությունները՝ քրդեր, եզդիներ, ռուսներ, հույներ, ասորիներ, վրացիներ և այլոք։ Մեզ հետ կողքի դարերի վեր ապրում է նաև հայաստանյան հրեական համայնքը, հնագույն մի ժողովրդի շառավիղ, որի մասին քիչ տեղեկություններ ունենք։ Ադոյնայ սալդիհի, ոմա ծուդատի, ոմա պահատիլիհի, էլէ էլոհեհի ծուրիհի խզեիբո, ով գիսի վկերը իշի միշգաբիհի, ոմա գսի ումիշի, Бытовало такое мнение, что в Армении не существует евреев, нету евреев, не живет, и они не живут, и никогда там не жили. Естественно, что эти все заявления, они все выходили от людей, которые не владели определенной информацией. Հայաստանում բնակվող հրեաներն ունեն ավելի քան 2000 տարվա պատմություն. Այդ մասին են վկայում հնեաբանական պեղումները Հայաստանի տարբեր կողմերում։ Ըստ Փավստոս Բյուզանդի ու պատմահայր Խորենացու, հնուց ի վեր հայոց թագավորները վարել են քաղաքներում հրեաների ներբնակեցման ընդարձակ քաղաքականություն, իշահ երկրում առևտրի և արհեստների զարգացման։ Իսկ Հովաննես Դրասխանակերտցին գրում է. Տիգրան Մեծը Պաղեստինում գերեվարում է մեծ քանակությամբ հրեաների և բնակեցնում Հայաստանում։ Հնուց սկսած և մինչև իսկ մեր օրերը, աշխատասեր և տաղանդավոր այս ժողովուրդը մեծ ներդրում է ունեցել երկրի տնտեսության և մշակույթի զարգացման գործում։ Եվրեյские же источники, и один из них это Мидраш на книгу Эйха, Плач Иеремии. Так вот, Мидраш Эйха Раба, она указывает о том, что Всевышний после разрушения храма, имеется в виду первого храма, как бы рассуждая сам с собой, говорит, и не изгоню я их в пустыню, ибо у них нету еды, и они там погибнут, а отправлю их в страну Армения, причем именно там озвучивается именно название страны, именно Армения, которая будет полна хлебом и едой, и где им будет хорошо. Այդ մասին գրում է նաև առաջին դարի հրեա պատմաբան Հովսեբիոս Ֆլաբիոսը. Հայաստանում հրեաները լավ են ապրում. Այսօր Հայաստանում գործում են հրեական աշխարհիկ և մշակութային կազմակերպություններ։ Հրեական համայնքն այստեղ ապրում է բուրըն կյանքով։ Համայնքային կենտրոնում նրանք ուսումնասիրում են իրենց պատմությունը, մշակույթը, լեզուն, խոհանոցը։ Ավակ սերունդն ակտիվորեն ձեռք է բերում համակարգչային գիտելիքներ։ Համայնքը սերտորեն շփվում է այլ ազգային փոքրամասնությունների ու կազմակերպությունների հետ։
Հրեական համայնքի նկատմամբ ուշադրությունն աճում է ոչ միայն Հայաստանում եւ Իսրայելում, այլ նաեւ աշխարի այլ երկրներում։ Наша община, и в частности я, мы всячески стараемся во всём мире объяснить, что в Армении не армянские евреи, а в Армении проживают евреи. И проживали они еще с первого века до нашей эры, 300-е годы. Не имеет значения. Безусловно, члены нашей общины, мы не их потомки. Но они были, они здесь населяли территорию Армении. И это исторические факты. Եղեգնաձորի շրջանի Եղեգիս գյուղում պահպանվել է 13-14-րդ դարերի հրեական գերեզմանատուն։ Հնեաբանական գտածոները վկայում են այն մասին, որ դարեր ի վեր Վայոց ձորում բնակվել են հրեական եւ հայկական խառը համայնքներ։ Այստեղով են անցել առևտրական քարավանների ուղիները։ Այդ մասին խոսում են տապանաքարերի եբրայերեն եւ արամեերեն արձանագրությունները։ Почему не сохранилась эта община? Может быть, изменились экономические условия. То есть, скажем, этот караванный путь перестал себя оправдывать, по нему больше не шли товары, не шли грузы. Я не знаю, может быть это. Может быть, была какая-то война. А может быть, произошла обычнейшая ассимиляция малых общин, когда не хватает девушек, когда за женой-еврейкой надо ехать куда-то очень далеко, и люди не могут себе этого позволить. Женятся на армянках, и наоборот, еврейские девочки выходят замуж за армян. Мы сейчас ведем очень большую исследовательскую работу с архивами, с библиотеками. Мы очень надеемся, что эта работа будет завершена. Мы привлекли ученых, и на этой основе надеемся, что создадим еврейский музей в Армении, где мы сможем ответить на все эти вопросы. Были армянские евреи, не были армянские евреи, и как они появились, и как они исчезли. Еврейство как таковое – это действительно очень интересное понятие, система. И, в общем-то, религия и язык, они в данном случае неотделимы друг от друга. Можно, безусловно, знать язык, но в душе все равно не быть евреем. И можно наоборот, можно полностью соблюдать традицию, не представляя, как звучит та же молитва или благословение на иврите, и произносить это по-русски. Между прочим, Господу все равно, на каком языке к нему обращаются. Баруха та Адонай Елогейну Мелегала Машер Кичану Бимитсвото Вицивану Легадлик Мечей Шаббат Шалом. Այսօր հրեաների ավանդական շաբաթն է, նրանց հանգստի օրը։ Любимый вид спорта в Израиле – это еда. И образ жизни тоже, да. Но наша община светская, мы не придерживаемся ортодоксальных каких-то правил. Мы, естественно, евреи, там я стопроцентная еврейка, Рима сама стопроцентная еврейка. Мы вышли замуж, приехали сюда в Армению. Я влюбилась в Армению, я просто влюбилась в Армению, в Ереван, в армян. Потому что это, я, живя в Одессе, на каждом шагу, к сожалению, можно было услышать слово «жид» и все, что с этим связано. Здесь никогда в жизни, за все эти годы, никогда я не чувствовала на себе никаких проявлений антисемитизма. Более того, я всегда с гордостью говорю о том, что я еврейка, и всегда это воспринимается с радостью, с удовольствием. В моей семье конкретно, мой муж армянин, и для него все, что происходит в Израиле, это большая боль, большая... Он сердцем переживает все то, что происходит в Израиле, так же, как и я, естественно, переживаю все то, что происходит здесь, в Армении. Если люди будут с пониманием относиться к друг другу, к другой религии, к другой вере, к другим традициям, то я уверена, что в мире просто воцарит мир и покой, потому что каждый человек имеет право, конечно, на свое
вероисповедание, на свои взгляды в отношении религии и всего остального. В общем, самое, наверное, толерантность – это знак равенства, взаимопонимания. Что такое толерантность? Толерантность – терпимость. Я не нервничаю от того, что рядом армянин, он заходит в церковь, он ставит свечи, он молится, но он точно так же относится к моей религии, когда понимает, что я в церковь не захожу, что я эту свечу там не зажигаю, что у меня другая религия. Да, это терпимость, но прежде чем терпимость, нужно познание. Чтобы я уважала того, кто не похож на меня, ни внешне, ни внутренне, ни традициями, ни обычаями, я, во-первых, должна изучить этого человека. Համայնքի երիտասարդ անդամ Դիանա Արաքելյանը, բացի իր ժողովրդի պատմությունից, սիրով ուսումնասիրում է նաև հայ մշակույթը։ Իրեն հետաքրքրող հարցերի պատասխանները նա փնտրում է պատմության քառուղիներում, ուր խաչվում են հայ և հրեա մշակույթները։ Այսօր նորավանքը գործող եկեղեցի է, այլևս վանք չէ, տուրիստական կենտրոններից մեկն է։ 9-րդ տարին է ինչ այստեղ ծառայում են և այցելում են ոչ միայն քրիստոնյաներ, այլ տարբեր հավատքի մարդիկ։ Եվ պարտավորություն եմ ստանձնել ես ինքս, և դա մեզանում ընդունված է, որ բոլոր մարդիկ էլ այստեղ իրավունք ունեն իրենց աղոթքը ասել։ Օրբելյանները կառուցեցին, իրենցից առաջ հիմնված էր այս սրբավայրը, բայց Աստված մեկ է, և Աստված բոլորիս Աստվածն է։ Եվ այստեղ աղոթում են ոչ միայն քրիստոնյաներ, այստեղ մենք միասին աղոթք ենք ասել իղծ և ցանկություն, և հրեաների հետ, և մուսուլման մարդկանց հետ, և բուդիստների հետ։ Այսինքն մենք բոլորս ապրում ենք մի մեծ տաճարի մեջ, որը եզերքն է, երկրագունքն է։ Опять-таки, самая лучшая форма сохранения здоровья организма – это профилактика. Эта профилактика заключается в нормальном повседневном воспитании. Воспитании своих детей. И это воспитание детей, оно должно быть не плакатным. А мы должны быть теми в своем поведении, которые даем этот фундамент для своих детей. Когда мы начинаем работать с молодежью, молодежь у нас вся полукровки. Вот как они воспитываются? В них две крови, у них две истории, у них два менталитета, у них разные шансы в жизни. Իրենց արմատների ճանաչման գործում երիտասարդներին մեծապես օգնում են համայնքի ուսուցողական ծրագրերը։ Համայնքի հովանավորությամբ պատմական հայրենիք կատարած այցերը անջնջելի հետք են թողնում նրանց սրտերում։ Երբ որ մենք գնում ենք էքսկուրսիաների, մեզ պատմում են, մենք տեսանք, ոնց մի խումբ երեխաներ իրենց պատմության դասը անցկացում են բացօթյա, ուստեղության իրենց դասախոսը հենց դեպքի վայրում պատմում էր պատմության էջերը, ավելի տպավորիչ դարձնելով երեխաների համար այն ամեն ինչը, ինչ որ մենք Հայաստանում դասագրքերում կարանք տեսնենք, կարդանք ու գուցե այդքան տպավորիչ մեզ համար չլինի։ Շատ հետաքրքիր էր, շատ նույնիսկ օրինակելի էր, որ կարելի է վերցնել և ներդնել Հայաստանում այդ համակարգը։ Եվ իհարկե, անմոռանալի տպավորություն էր թողել այցը Հոլոկոստի թանգարան։ Տատիկս փոքր ժամանակ եղել է գետոյում ու ինքը միշտ մեզ պատմում էր, որ պետ չի ասել, որ դու հրեա ես, պետ չի դրա մասին, որ բոլորը իմանան, ու ես եթե հանկարծ մի տեղ ասում էի, ինքը շատ բարկանում էր իմ վրա, որ պետ չի, որ մարդիկ իմանան, ինքը շատ վախեցած էր, իսկ Փառք Աստծո հիմա այն ժամանակն է եկել, որ մենք ազատ կարող ենք ասել, որ մենք հրեա ենք, ու ոչ մեկ իրավունք չի ունենա մեզ դիտողություն անի կամ ինչ-որ խտրականության առաջ կանգնացնի մեր պատկանելության համար։ Համայնքի երիտասարդները հաճախ են հանդիպում այլ ազգային և կրոնական համայնքների հետ, կազմակերպում զրույցներ ու քննարկումներ։
Ինչի է կրոնական հանդուրժողական հարց բարձրանում, հա, երբ որ կան տարբերություններ կրոնների միջև։ Ասեմ, որ նախ տարբերություններից առաջ պետք է նայենք նմանություններին, ու անկախ նրանից դա կլինի քրիստոնեություն, դա կլինի հուդայականություն, դա կլինի, ասենք, մուսուլմանական կրոն, կան սկզբունքներ, որ բոլոր կրոններում նույնն է, ու բոլոր կրոնները դա են քարոզում. Մի սպանիր, մի գողացիր, մի խանձիր քո հարևանի կնոջը ունեցվածքին, հա, մի շնացիր եւ այլն։ Ու հետեւաբար հանդուրժողականությունը այս արդեն մի փոքր մարդկային հատկանիշից է։ Երբ որ մարդը անհանդուրժողականություն է դրսևորում մեկը մյուսի նկատմամբ, դա արդեն ինձ թվում է ինչ-որ մի պա գալիս անհատական սկզբունքի հիման վրա, ոչ թե կրոնական։ Դու ինչ-որ մեկին չես սիրում, դրա համար ինչ-որ սկսում ես պատճառ գտնել քո չսիրել արդարացնելու համար։ Հատկապես ցավում ես, երբ երեք հիմնարար կրոնների մայրաքաղաք Երուսաղեմում են հանդիպում կրոնական հակամարտությունների տգեղ դրսևորումներ։ Мы хотим понять, почему мусульмане, ислам все-таки много зла приносит миру. Но это же не значит, что все мусульмане, все, кто исповедует ислам, что они все злодеи и все они нетолерантны. Это не значит. Но тем не менее, мы должны знать, о их традициях, о их обычаях. И почему, скажем, в Израиле ультраортодоксальный еврей, молодой, он вдруг плюет на армянского священника? Почему он плюет? Какая причина в этом? Это очень важно, когда ты воспитываешь в себе национальное самосознание без того, что ты преуменьшаешь либо агрессивно относишься к другой религии или к другой культуре. Մարդիկ նորենալ գուզեն մեկը, որուն հագարակ լինեն։ Մեր ներկայ ժամանակին մեջը կնկատեմ, որ մարդիկ չափազանց հանդուրժողական, անհանդուրժողական են։ Այսինքն կրոնական տեսակետից, ազգային տեսակետից, այսինքն մենք ուրիշ կրոնները ամբողջ մեկ վրձինով ենք ներգում, օրինակ համար բոլոր մուսուլմանները վատ են։ Բայց այն կար ճիշտը չէ։ Ամեն խմպագին մեջ, ամեն ասկին մեջ, ամեն գրոնի մեջ վատը կա և լավը կա։ Եվ պետք չէ դատապարտենք ուրիշի պարզապես իր ազգային պատկանելության պատճառով։ Եվ ասեմ քեզի, միշտ ասած եմ, որ ավելի լավ է լավ մուսուլման մը, քան թե վատ քրիստոնյա մը, որտեղ վատ քրիստոնյան ոչ միայն վատ է անում, այլ գեղձավոր է։ Եվ արդեն մեր դերը ամենեն շատ գեղձավորության դեմեր քարոզում։ Երիտասարդներին կրթելու և այլ մշակույթների նկատմամբ հարգանք քարոզելու գործում անգնահատելի աշխատանք է կատարում Մագեն Դավիթ Դավթի Վահան Թերթը։ Ուշագրավ է քանդակագործ Ռուբեն Արուտչյանի պարգևատրման վերաբերյալ հոդվածը. Ապրել, չմոռանալ կոչում է նրա հեղինակած հուշարձանը, նվիրված երկու ժողովուրդների ապրած ողբերգության հուշի հավերժացման։ Չնայած հրեաների նկատմամբ հայերի համընդհանուր բարյացակամությանը, այստեղ ևս ցավոք սրտի տեղի են ունեցել նախորդ հուշարձանների պղծման դեպքեր։ Նկատեցի մոստել Հայաստանում, որ ընդհանրապես հրեաների թեմ հագարագություն կա, որ հրեաները այսպես են, հրեա մասոններ գսեն, հրեաները այնպես են։ Շիտա գսեմ կհարցնեմ մարդկանց, հրեա գիտես տուն։ Ոչ, բայց հրեաները այսպես են, ես իդես, ես հրեաների մեջ մեծեր եմ, նրանց մեջը լավը կա և վատը կա, ինչպես հայերին մեջը լավը կա և վատը կա։ Ամերիկայի մեջ, երբ որ երկրաշարժը եղավ, Գումրի, Սպիտակի, հյուսիսային Հայաստանի այդ երկրաշարժը, որ եղավ, պետք ասեմ, առաջին հերթին հրեական համայնքն էր, որ մեզի մոտեցավ, որպեսի մեզի օգնեն, նույնիսկ ինձ հրավիրեցին, որպեսի իրենց սինագոգին մեջը քարոզդամ։ Ես Ամերիկա ծնված եմ և մեծած եմ, անշուշտ հոնդեղ հանդուրժողական ոգին շատ զորավոր է, այսինքն նույնիսկ բետական հանցանք կնկատվի մեկի մը ասկության կամ մեկի մը գրոնին այսպես ադելությամբ վարվել։
Իսկապես արևմուտքում ամբողջ ուժով գործում են օրենսդրական ակտեր, որոնք դատապարտում են հակասեմիտականությունը։ Антисемитизм – это тень еврея. Где есть евреи, там обязательно будет антисемитизм. Сегодняшнее наше с вами интервью происходит в очень тревожное и опасное время для Израиля. Никоим образом не хочет арабский мир принимать еврейское государство, признавать и, в конце концов, давать возможность людям жить в мире и в покое. Нет, они просто как паразит на теле Израиля, они получают из Израиля и свет, и электричество, и воду, и пособие. Их террористы, когда попадают в израильскую тюрьму, они получают бесплатное образование. Это совершенно ненормально. Это, конечно, я не знаю, израильское правительство слишком толерантно, и, к сожалению, то, что происходит сегодня, это, по-моему, вот как раз-таки результат этой чрезмерной лояльности государства Израиль. Այսօրվա պատերազմական թոհուբոհում դժվար է գտնել պատրաստի դեղատոմսեր մեղմացնելու ազգային հակամարտությունները։ Հնարավոր է արդյոք հենց իրենց կրոնական համայնքների ու հավատամքների ներսում գտնել փոխադարձ հարգանքի ձևավորման մեխանիզմներ։ Հնարավոր է արդյոք գտնել ազդեցության լծակներ ընդդեմ անհանդուրժողականության գաղափարախոսների, որոնք հանուն իրենց տնտեսական ու քաղաքական շահերի հրահրում են կրոնական հակամարտություն։ Եվ այստեղ անգնահատելի է այն հոգևոր այրերի դերը, որոնք սերմանում են մարդկանց սրտերում այնպիսի կարևոր հասկացություններ, ինչպիսիք են համբերությունը, սերը։ Любовь – это категория, которая не сама по себе возникает в человеке. Человек ее генерирует в себе. И то же самое должен генерировать в себе. И понятие терпимости. Համդուրժողականությունը ինձ համար հոգու համբերությունն է, գիտնալով, թե մենք բոլորս մեղավոր ենք, մենք բոլորս մեր հանցանքը ունենք, նաև գուզենք, որ մարդիկ մեր հանդեպ համդուրժող լինեն։ Հիսուս ասաց է, որ ամբողջ օրենքը կկայանա սիրել Աստված քո ամբողջ էությամբ և սիրել քո ընկերդ քո անձիդ պես։